Ես չեմ է նկատի, որ նկարմ եմ ինձ։ Այդ ուզում պատսականը զանգում ասմ, որ նկարդ կամ։ Ես կասկին մենակ ես է եվի դնում սրանից։ Պատերազմից հայտնի դարձած լուսանկարի տղան է հրետանավոր Արման Եդիգարյանը։ Տուն է վերադարձել ողջ ու առողջ, թե ինչպես լուսանկարիչը անմահացրեց պահը, ինքը չի հիշում։ Ամենաթեժ օրերին, ամենաթեժ բնագծերից մեկում, ջրականում, երբ Արմանը վերջին ճիկով հրետանուս կրակ էր արձակում, հենց այդ պահին իմ գործընկեր Սիփան Գյուլումյանը հավերժացրեց աշխարհով մեկ կայծակի արագությամբ տարածված երկու հերոսների՝ Արմանի ու Ալբերտի կռվի պահը։ Բոլորի սրտերը նվաճած համեստ հրետանավորն ասում է, այդ լուսանկարները լավագույն ապացույցն են, թե ինչպես էին մեր զինվորները կյանքի գնով հայրենիք պաշտպանում։ Ողջ աշխարհը տեսել է մեր ընդհանուր բանակի կռիվը, էլի պատերազմը։ Ոչ թե իմ համար եմ ուրախ, որ ես եմ ներվում, այլ տեսնել էլի հայ զինվորը ինչպեսի կերպ ալում է։ Տղեկներ իրենց կյանքի գնով պահել են դիրքերը, չեն պահում։ Իրենց արյան գնով պահում են դիրքերը։ Կռվի դաշտում գտնվող որդուց օրեր շարունակ լուրջ ունեցող մայրը համացանցում պատահաբար է տեսնում նկարը, ասում է հրետանուս կրակ արձակող ձեռքերից է ճանաչել զավակին։ Որպես է ու չոքից ու ուրախաց ասում, վայ աստված, իմ տղուս նկարն է, ու սկսել եմ աղոթել, ամեն օր էլ աղոթում էի ու վստահ գիտեի, որ իմ տղես վերադառնում։ Երբ պատերազմը բռնկվեց, Արմանն արդեն դիրքերում էր, նախապես իմացել են թշնամու հարձակման մասին, իրենց դիվիզիոնը կազմ ու պատրաստ կանգնել է սամանների պաշտպանությանը։ Կռվը սկսավ արդեն սկզբում մեզ վրա կամիկադզաներ են գալի եւ վեց ծավալ են, միանգամից տարբեր կողմերից ձենը գալիս էր կամիկադզաների, 30 մարդ չէ՞ արդեն իրենց հրետանը աշխատում էր, ու այդ պայուսած մենք էլ հրետանի ու սկսել ենք աշխատել ողջ այդ ջաբրելի բանը, տարածք, դիվիզիոնը լավ աշխատում է, դաժե Ադրբեջանական ինչ-որ մեծ հայտարարություն եղել, որ ճաբրելի դիվիզիոնը արդեն 8 անգամ ոչ շացված է, բայց միջև այսօր էլ դիվիզիոնը կա, ինչի ոչ շացում։ 44 օր ու գիշեր հայտնի հրետանավորն իր հաշվարկով 600-ից ավելի արկ է արձակել, իսկ իրենց դիվիզիոնը 5000-ից ավելի։ Նրա խոսքով իրենք հակառակորդին մեծաթիվ ու զգալի կորուստներ են պատճառել, ինչը հաջողվել է նաև հրամանատարների շնորհիվ։ Արդեն մի 20 հատ արկ են կրակել, դել մեր զամպալիտը Յուլապունց Իվանը եկավ վիրաբերված, որ եկել էր մեզ ռացիատար, դժվար պահեր էր շատ, ասում դուխից ընկնեցել, որ քո սպան վիրավորվել է, բայց ինքը բանի մեջ, խարամատի մեջ արդեն ասել դուխով եղեք տղեք, միշտ դուխ էր տալի մեզի։ Պատերազմը սկսվելուն պես որդուն ու առաջնագծի տղաներին օգնությանը շտապել Արմանի հայրը։ Որ դստել եմ առաջին հերթին ամենադժվարությունը, որ հայրս գալիս էր արդեն, ասոր անհանգստությունը ավելի շատանում էլի, արդեն իմ մասին չի սկսում մտածել, արդեն առաջին հորս մասին է մտածում, բայց ինչ-որ ժամանակ հետո արդեն զգացի, որ հերս ավելի ոնց որ դուխ ա տալ ինձ, ասած արդեն սովորական էր դառնում, ավելի հորս տենում էի, դաժե մի բառ չխոսեր արդեն, ինքս իքեն դուխի ավակնում էի։ Ըս կողքին խփել ա ամսի երկուսին արիշկանի շիմեն, տեսա տված պարկլիս սաղցխած, ես էլ ծակել ասենց անցենդեր են, յանից էլ լավա բեզաբակին չիկը պետաչեմ արվելու էր։ Այս մեքենան նույնպես պատերազմում կռված է, թշնամու գնդակից վնասված, հենց սրանով է Արմանի հայրը զինվորների համար սնունդ, ջուր ու անրաժեշտ զինտեխնիկա հասցրել։ Այս գործիքներ հայրս է սարքել, բացի չի բանալի էր, ինչ ունենք պապան սարքել ամբերել, արկիված ձգնեք էլ, որ պայցուս սարակեր։ Արցախյան առաջին պատերազմի միջով անցած հայրն ասում է, իր աչքով է առաջնագծում տեսել հայ զինվորների սխրանքը։ Եկենք տեսանք ինչ վիճակ է, մնացի զարմացած ես, նայեցի դուգորանց վրա, մնացի ես որտեղ սանց ես կամ դուխ տենց, հետ ես արդեն բաներ ասես ինչ ես, ես գիզեք հվար չտես այդ կանար ասես, ես կանը կրակել եք, ասմ էդ ինչ ասմ էդ մի բաներ, տղեկը հուկը ասեմ շատ կազմակերպված դիվիզիոնը, իրենց դիվիզիոնի հրամանատարներ շատ խելացի տղայա։ Մեր մարդկուցի ավակը եղել է մանացական ավետիսյանը բոլորից հետ եղբայրը, ոնց որ եղբայրին ավակ ընկերներ, ինչ պետք է լինում, ցուր ասած, նոնոն առաջիններ, դաժե ինքը գալիս էր Պուշկինից նրա դեպ կողքում ամեն ինչ անում էր, չէր տարբերում, որ ինքը սպայա, թե զինվոր չկա տարբերությունը։
Արմանը բազմաթիվ անգամներ մահվան աչքերին է նայել, բայց այդ մասին չի ուզում հիշել։ Ասում է, որ ռազմաճակատից ու դժվարին օրերից իր հետ միայն մարտական ընկերությունն ու տղաների անկոտրում ոգու ուժն է տուն բերել։ Իսկ այդ օրինակներն այնքան շատ են, որ չգիտի որոնք թվարկի։ Մարտական ընկերելը ուրիշա։ Դաշը մեկ անգամ որ իրանք այդ թուրքերը մեզ վրա արկարակեցին, պարկացինք, ընկերես շորը թռավորես գրկեց։ Պատերազմում ամենածանրը ընկերոջ մահն է, իր համար հատկապես Ալբերտի, կողք կողքի են կրվել, վերջին զրույցն էլ իր հետ է ունեցել։ Դա զոհվելուց առաջ, այսօր իրենքը չորրորդ Պուշկին, այս երրորդ Պուշկին է մնում, ապոյն ձեռով սենց եմ անում, սենց անում, ասում ձիքերին։ Նրա խոսքով Ալբերտի ու մյուս մարտական ընկերների կիսատ թողած գործն իրենք մի օր անպայման ավարտին կհասցնեն։ Մեկ շաբաթից Արմանը կվերադառնա ծառայության իր մարտական դիրքը ու կսկսի մեծ նպատակի առաջին կարևոր քայլը՝ ամրացնել մեր բանակը։ Լաուրա Մամյան, Արշակ Խաչատուրյան, Հարություն Սաֆարյան, Զինուշ